ցանկալի կլներ, որ այսօրը շատ ավելի շուտ կար, որ դուք կարողանայիք ձեր բնակարանային խնդիրը լուծեիք, բայց նաև շնորհակալ ենք, որ այդ օրը եկել է, այսօր ես ուրախ եմ, որ որպես մարզպետ կկարողանան տալ վկայագրերը գնման, որ դուք կարողանաք ձեր բնակարանային խնդիրները լուծեք։ Ուշ է թե շուտ, բայց օրը եկավ 26-անոթ Հևան ընտանիք բնակարան գնելու վկայագիր ստացավ։ 2017 թվականի պետական բյուջեով Շիրակի մարզին հատկացվել է 546 միլիոն դրամ բնակարանի գնման վկայագիր տրամադրելու համար։ 83 ընտանիք է համարվել ծրագրի շահառու, որից 18-ը վկայագիր կստանա։ 1 սենյականոց բնակարան ձեռք բերելու, 53-ը 2 սենյականոց, 12-ը 3 սենյականոց բնակարան գնելու համար։ Այս շահառուները կարող են բնակարան գնել մինչև նոյեմբերի 16-ը, որից հետո վկայագիրը կորցնում է իր ուժը, իսկ անոթ Հևանը զրկվում բնակարան ստանալու հետագա իրավունքից։ Մեկ սենյականոց բնակարան գնելու համար ծրագրով նախատեսված է 4.923.000 դրամ, երկու սենյականոցի համար 6.017.000 դրամ, իսկ երեք սենյականոց բնակարանի համար 7.111.000 դրամ։ Շահառուները, սակայն, մտահոգ են, ասում են, բնակարանների շուկայական արժեքի համեմատությամբ հատկացված գումարը քիչ է։ Այն էլ տեսնենք, եթե հնարավոր եղավ կգնենք, եթե չէ կավելացնենք, կաշխատենք, որ տուն գտնենք, տեղափոխվենք, ստանանք նորմալ ապրանք։ Ընտրել եմ երկու տեղ, նու կնայեմ բան գումարի համապատասխան։ Որ կառուցեցինք տնակը, շատ լավ էր, հետո արդեն տարիների ընթացքում գիտեք տնակը ինչ վիճակի կեղն է, արդեն լրիվ քայքայվել էր։ Սա լավ շանս է շատ, բայց գումարը քիչ է, ասես չենք տեղավորվի, կուզենք գոնե լավ տուն առնենք, որ մտնենք ապրենք, նորից չմտածենք, թե այստեղ վերանորոգենք ընդեղ։ Անհավանալի էր, որ կրնավերջապես ստանայի ու ես էլ ապրեի մաշտավարի, ապրել եմ տնագում, ապրել եմ վարձով, հմեն երկավ բայինք ապրեմ տնագում, ուրիշի տնագում, նա եմ։ Կարողանաք բնակարան գնել։ Թե պարսպան է, չէ, որ դեպսենք ես ներգապային, ես գնի սամաններում տուն անհնար է, դե փորձենք մանկան կտնենք, հուսանք, որ լավ կեղնի։ 83 վկայագրի տրամադրմամբ էլ կառավարությունը կավարտի Գյումրիում անոթ Հևան ընտանիքների նկատմամբ իր պարտավորությունները։ 2008 թվականին ֆիքսված շահառու ճանաչված բոլոր ընտանիքները որոշ մասը ստացել են բնակարաններ, որոշները վկայագրեր, և այսօր մեր վերջի վկայագրերն են, որ տալիս ենք։ Հիմա տրամադրելու ենք այս տարի 83 արդեն ֆիքսված են, որոշակի գումար նաև մնում է, հետագայում եթե դատական կարգով որևէ մեկը իր իրավունքները կվերականգնի և դատարանի միջոցով կտրվի, մենք նաև ունենք փոքրիկ գումար, որ այդ միջոցներով կկարողանայք որոշ մեր բնակիչներին օգտակար լինել։ Պետական ծրագրերն ավարտվում են անոթ Հևանության խնդիրը, սակայն վերջնական լուծում չի ստանում սրանով։ Հարցի հստակեցման տնակներում բնակվողների և նրանց կարգավիճակի իրական նկարագիրն ունենալու համար առաջիկայում Շիրակի մարզպետարանը Գյումրու քաղաքապետարանի հետ համատեղ նոր ուսումնասիրություն է կատարելու։ Մարիամ Խալաթյան, Արման Գասպարյան, Օրագիծ։